Գյուրջա անկասկած, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Փաշինյան, ձեր բնակարանում լրախոսները հայտարարում են, որ Հայաստանի իրականացնում է Դանիելի երազանքը, նման հայտարարություն է ստորագրել Ալեքսանդր Կարապետյանը, նախ դրանց ձևակերպումը, և երկրորդ, տարբեր վերլուծաբաններ, քաղաքական քաղաքագետներ հայտարարում են, որ այս ընտրություններում որևէ ուժի չի հաջողվի միայն 50%-ի շեմը հաղթահարել և անհրաժեշտություն է առաջանալու քաղաքացիական պայմանագիրը, նման սցենար քննարկվում է արդյոք, և եթե այո, որ ուժերի հետ եք դուք պատրաստ համագործակցել և ուժի մեջ է արդյոք ձեր այն հայտարարությունը, որ եթե ՀՀԿ-ն սահմանադրական մեծամասնություն չլինի, սեպտեմբերին աղետալի պատերազմ կլինի։ Շնորհակալություն։ Գիտեք, մենք նախ ասեմ, որ մենք մեր պլանը այն է, որ մենք ունենանք, մեր ցանկությունը այն է և քաղաքական ծրագիրը այն է, որ մենք ունենանք սահմանադրական մեծամասնություն։ Եվ իմ շփումները, որ ես անձամբ այսօրվա շփումը առավել ևս ցույց է տալիս, որ դա շատ իրատեսական է, շատ իրատեսական է։ Եվ կարծում եմ, որ նրանք, ովքեր խոսում են այդ գնահատականի մասին, որ որևէ ուժի չի հաջողվի միայնակ մեծամասնություն ձևավորել, առնվազն շտապում են, որովհետև նախ դեռ ընտրարշավը առջևում է, և երկրորդն էլ, դուք էլ եք հետևում և դուք էլ կարող եք ձեր հետևությունները անել։ Ինչ վերաբերվում է Ալիևի երազանքին, իսկ ո՞րն է Ալիևի երազանքը։ Ինչ նկատի։ Հա՞։ Ես էլ չգիտեմ։ Ով էր ասել, դե ինքը գիտի Ալիևի երազանքը, թող ասի, ու ասի նաև որտեղից գիտի։